Amanpour, Yevortfu, Yevokun, Sırpo, Amen. Koçun emtses, sireli yeparner yevkürer, asuzohokin mervurato ılla, ays bahun, forbesi garuanan kaskınal ir hoskere, yev luys, yev imastutyun kahel anunsme. Ays orvan avedaranı der hisusi arakneren, Մեգը գբատմեմ մեզի Մատթեոս 13-րդ գլուխեն ընթերնենք Ուրիշ արագ մնալ հարաջ փերավ անոնց Հիսուս եւ ըսավ Երգինքի թակավորությունը նմանեցավ մարդումը որ իր արդին բարի սերմ ցանեց Երբ մարդիկ կքնանային իր թշնամին եկավ ու ծորենին մեջ Որոմ ցանեց եւ քնած երբ խոդը փուսավ ու բդուղ փերավ անգե հետո որոմնալ երևցավ ուստի դանդիրոջ ծարաները մոդեցան ու իրենսին դեր չէ որդուն քու արդիտ մեջ բարի սերմ ցանեցիր ուրեմն որոմը ուրգեյե անիգա սավանունց Tishnami mart mı iradze adiga? Zaranere irenisin. Hima guzes vor yer tank zanun kahenk. Analısa voç, çıllate voromu kağaz adenit, soren nal anor het pırtsınek. Togdıvek vor yerguk nal mekteh acin, minçev hunski adene. Yev hunski adene, Հնցողներուն բիրը սեմ, առաջ որոմը կաղեցեք, հուրծ-հուրծ կաբեցեք այրելու համար, իսկ ծորենը իմ ամպարս ժողվեցեք։ Ուրեմն այս արագը, որ իր ժամանակի ժողովուրդը հավանապար ավելի լավ կհասկնար, թերևս մենք որոշ տեղեկության պետք ունենք, որպեսզի հասկնանք։ Երբեմն բարդեզներուն եզերքը ծորենին նմանող փույսմը գլա։ Ծորեն չէ, բայց շատ կնման է անոր։ Հայրենով որոմ կգոչենք անիկա։ Ծորենի տեսակ մնե, սակայն ուրիշ տեսակի է և ասոր սերմը, երբ որ ծորենին մեջ շատ ըլլա, այդ ալյուրին որակը գիչն է, որովհետև փորի ցավ պատճարող մարսողությունը դժվար հադիկներ գարդատրե որոմը։ Ուրեմն դեր Հիսուսի ժամանակ ամեն մարդկի դեր, որ իր արդին մեջ որքան քիչ որոմը լա, այնքան որակավոր պիտի լա իր ծորենի պերքը։ Եվ այս որոմը հադիկները կամ անսյալ դարյեն մնացած գլլային, կամ ալ դարպեր միջոցներով իրենց արդին կգրվեր։ Սակայն հոս ոչ թե այս որոմը բադահմամբ արդին մեջ գիչնե, այլ թշնամիմը գիշերով գուկա և այդ որոմը գծանե, նպատակը շատ հստակե, որպեսզի այդ մարդուն ծորենը որակ գործունցն է, թշնամություն ունե, և որ ձախելու ելլ է արնուղները տեսնեն և ասեմ, որ որոմը շատ է ասոր մեջ։ Եվ երբ որ մեզնալու սկսա ծորենը և որոմները, ծարաները ամիջապես կհասկնան, որ շատ-շատ որոմ գա, իրենց սուսածեն ավելի և երբ որ դիրոջ կուկան լուրը գպերեն, գսեմ որ թուն պարի սերմ ծանեցիր, այս վատ սերմը ուրդեղ են եկավ և արդի դերը գսե թշնամի նրաց է, լավ գսեն երթան կաղենք պոլորը այդ որոմները, չէ գսե, որովհետև երբ որ որոմը կաղելու ելեք, այլևս անոնց արմատները իրարու հետ միացած են, կարելի է, որ ծորենն ալ պրծնեք,
Թա ու միասին մեծնան, կդարելապես իրենց ցևը ստանան, հետո նախկերտակ եւ այդ որումները կհավաքեք այրելու համար, հետո ծորենները կհավաքեք իմ ամբարից։ Հիմա Տեր Հիսուս այս արագը երբ որ պատմեց, աշակերտները արագը հասկացան, բայց իմաստը չհասկացան։ Ուրեմն աշակերտներուն միտքին մեջ հալ այս արագի մեկնությունը խնդիր էր, եւ երբ որ առանցին մնացին Հիսուսին հարցուցին, նույն քուլխուն Հիսուս նաեւ իր արագի մեկնությունը գտա։ Երբ Հիսուս ժողովուրդը թողուց դունը քնած, իր աշակերտները մոտեցան իրեն ու ուսին, արդին որոմներուն արագը մեկնե մեզը, անալ պատասխան տվավ ու ուսավ անոնց, բարի սերմը ցանողը որդին մարդոյ է, այսինքն ինքն է, արդը աշխարհն է, բարի սերմը թագավորության որդիներն են, բայց որոմը չարին որդիներն են, թշնամին որ զանիգա ցանեց, սադանան է, և հունցքը աշխարի վերջն է, ու հնցողները հրեշտակներն են, արդ, ինչպես որ որոմը գժողովի և գրագի մեջ գայրվի, աշխարից վերջնալ այսպես պիտի ըլլա, որդին մարդո իր հրեշտակները պիտի խրգե, պիտի ժողվեն անորդակավորութեն են բոլոր կայտաղությունները, և զանոնք որ անօրենություն գործեն ու գրագի հնոցին մեջ պիտի ցկեն զանոնք, խոն պիտի ըլլալ և ագրաները գրճտել, այնադեն արևի պես պիտի փայլին արդարները իրենց հորը թագավորության մեջ, ան որ լսելու ականջ ունի, թող լսե։ Ուրեմն Տեր Հիսուս այս արագը կպատմե բոլոր ժամանակներու ամենեն խոշոր հարցումներեն մեկուն որպես պատասխան։ Ինչ է ամենեն մեծ հարցումը մարդկային միտքը հավատացյալի սիրտը սպաղեցնող, չարի քոյությունը այս աշխարհի վրա, և նաև չարի հաջողությունը, և չարին անբաժելիությունը։ Ուրեմն այդ բոլորը մտածող ամեն մարդուն միտքը և սիրտը ձանապեռնած են հազար ու մեկ հարցումներով։ Աստված բարի է, իր բոլոր ստեղծածները բարի է, որովհետև ծնտոց գիրքը գսե, Աստված ստեղծեց, հետո նայեցավ և ասավ բարի է։ Ուրեմն այս չարը ուրտեղ են եկավ։ Աստված չարը չստեղծեց, եթե չարը ստեղծած է, պատասխանատուն ինքը չէ, բայց եթե Աստված չարը ստեղծած է, այնադեն ինքնալ չար չլար։ Չարը եւ բարին, Աստված եւ սատանան իրարու հակառակ են, եթե այնադեն ինչու ամենագար, ամենագարող, ամենակետ Աստվածը այս սատանան չփճացներ, չգործունցներ, արդյոք մեջտե համահավասար պատերազմը գա, սատանան ալ զորավոր է Աստուծո չափ։ Ինչու համար Աստված չարին գարդոն է, ինչու համար Աստված չգործունցներ չարը և չարակործերը։ Ամեն մարդ սաբես կմտածը, եթե Աստուծո զորության քառորդ ունենամ ես այս աշխարհի վրա, մեկ հատ մի չար չեմ թողուր, պատերազմներուն արգեր կլլամ, մանուկները չեն մեռնիր, մարդիկ անոթի չեն մնար, չարթերը գարքիլեմ։ Եթե ես կնեմ այս բանը, Աստված ինչու չներ, Աստված ինչու չի միջամտեր, որպեսի չարություն մեջ տեղեն վերնա։ Ուրեմն Տեր Հիսուս իր ժամանակի մարդոց պատասխաններ կտա, իրենց հասկանալիք
լեզվով եւ իրենց հասկանալի ծևով գսեւոր աստված վերջ պիտի դա չարության բայց եւ այնպես չարությունը որոշ ադամը այս աշխարի երեսին վրա պիտի տեսնվի հավիտենական չէ չարությունը ոչ սկիզբան կար չարությունը ոչալ վերջավորության պիտի ըլլա չարությունը հետեւաբար չարությունը որոշ ժամանակիմը մեջտեղ ելածը եւ հատկապես մարդուն ազատ կամքով գապ ունի ուրեմն ես գուզեմ այս մեծ խնդրին արմատներուն աչք մնալ եւ ցեզի հետ այս չարության խնդիրը քիչ մի եւս ուսումնասիրել ինչ է չարությունը աստված ամեն ինչ ստեղծեց իր հագաստություններով ամեն ինչ ստեղծեց զույգ-զույգ եւ փնության մեջ այդ հագաստությունները ոչ մեկը չար է ճուրը գրագին հակարակորդն է բայց ոչ ճուրը չար է ոչ գրագը Երբ որ ասոնք հանդիպին իրենց հանդիպում են նոր համատրություններ դուրս գուկա հետևաբար այս դիալեկտիկական գարույցը դիեզերքին աստուծո միտքն է եւ աստուծո հնարքն է գեսորեն հետո քիշերը գուկա քիշերը սերեգին թշնամին չէ հակարակորդն է հակարակն է սակայն թշնամին չէ ամարեն հետո ծմեր գուկա դակը եւ ծուրդը ասոնք գհագասին բայց ասոնք թշնամիներ չեն մեր հասկացած սևով այլ իրար լրացնողներ են չերմ աստիճանի եթե նայիկ կարույցին այսինքն 0 աստիճանը եւ 30 աստիճանը նույն իրականության թևերներն են հետեւաբար աստուծո ստեղծագործության մեջ հագարագությունները ասոնք թևերներ են նույն իրականության թևերներ են ասոնք բարի կամ չար չեն ինչպես որ աստված գոգտակորձը հագարակ էությունները նույնը մենք կնենք զորօրինակ նկարիչը սև մուգ քույները գոգտակորձը որպեսզի փայլուն քույներուն թարքը ավելի մեջտեղ դնե այսինքն գծակրության արվեստին գեսը ըստ վեր ստեղծելու արվեստն է իրականության մեջ հետևաբար աստվածնալ գոգտակորձը հագարակությունները այս աշխարը այս դիեզերքը հյուսելու համար հետևաբար մենք այդ դիեզերքին մեջ կապրինք եւ մեր կյանքը կշարունակենք որ բարի է երբեմն մեզի երկրաշարժը փունության աղետները չարի պես գերևին, որովհետև մեզի վնաս կուտան։ Հարգավ թե մենք մեր անգյունեն նայած ադենը չարության պես գերևին, բայց աստուծո թրության մեջ անոնք չարեր չեն։ Երկրաշարժերը մեր երկրաքունդը գենթանի մոլորակի կվերած է։ Փոթորիկները այս աշխարի գլիմայի կարգավորման միջոցներ են ինչ որ մենք կտեսնենք որպես փունթյան մեջ չար իրականության մեջ փունթյան օրենքներուն արդատություն է շատ լավ ուրեմն չարը ինչ է չարը բարիին մեջ փուծած բագասություն մնա
Այսինքն չարը ինքնիր մեկ քույտյուն ունեցող բան մը չէ։ Անպայման բարեմը պետք է լա նախ եւ առաջ եւ հետո այդ բարին պետք է բաքսելու, նվազելու, ավրվելու սկսի այնադեն չարը մեջտեղ կուկա։ Այս հետաքրքրական է, բայց սաբես կրնանք սեր։ Եթե ցերկս չգա, ցերկիս ըստվերը չգրնարլալ։ Այսինքն ցերկի ցերկիս ըստվերը գախյալ է ցերկիս։ Այնպես որ չարը բարիին քովունդի արդյունքներն մեկն է։ Բարին էյական է։ Բարին դիեզերական է։ Բարին աստվածային է։ Երբ որ այս բարին բաքսելու սկսի, չարը կսկսի։ Այսինքն խնձորը իր գադարելության մեջ, ասենք որ ասոր բարի է, երբ որ փդելու կսկսի, այս փդությունը չարը, ասենք, ուրեմն փդությունը գախյալ է բարի խնձորին։ Եթե խնձոր չգա, փդությունն ալ չգա։ Եթե դեսնել չգա, գրություն ալ չգրնարլալ, որովհետև գրությունը դեսնելու բագասությունն է։ Ուրեմն, երբ որ մենք չարության մասին կմտածենք, փիլիսոփայության մեջ դրված օրինակներն մեկն ալ սա է, այս ջերմակ թուղթը, ասենք որ ասոր բարի է, եվ հիմա ձագ կոյացավ։ Այս ձագը ինքնիրմ է պամ մը չէ, միայն թուղթին մեջ իմաստ մը գրնա ունենալ, թուղթեն գարն է իր քոյությունը, բայց այս թուղթի բագասացում են հարաճկուկը։ Ուրեմն, երբ որ մենք այսպես կնայինք չարության, հարցումը սա է, մեր չար ըսածը ինչին բագասն է։ Փարոյական մարզի մեջ մենք չարի և փարիի քոյութեն են գրնանք խոսիլ։ Փարին և չարի հասկացությունը միայն մտածող էակներուն մեջ ի հայտ կուկա։ Այսինքն, երբ որ գադուն կկողնա ջիղերը, անիկա իրեն համար ոչ փարի է, ոչ չար է, ինքը իր փունության, իր փնասներու արդյունքը կգատարե։ Երբ որ արյուծը եղնիկը կմերցնե և գուտե, չարություն չի կործեր։ Չարությունը գսկսի քոյանալ մեր ազատ կամքին մեջ։ Ազատ կամքի արդահայտությունն է փարին և չարը, որովհետև ազատությունը գուզե ընդրել, և մենք հոնդե փարին և որ չենք ընդրել, ամիջապես կստեղծվի մյուս ալտերնատիվ, այսինքն չարը։ Ուրեմն իմ ազատ կամքիս մեջ, եթե ես Աստուծո ճամփաները ընդրեմ, բնական ճամփաները ընդրեմ, բարին լավը, քեղեցիկը, ճշմարիտը ընդրեմ, չարը քույթյուն չունենար։ Բայց երբ որ ես սկսեմ այս բարին, քեղեցիկը, ճշմարտությունը ապրելու և անոր համացայն ապրելու, այնադեն մեջտեղ գուկա չարը։ Ուրեմն մարդը ազատություն ունի բարին, քեղեցիկը և ճշմարտությունը մերժելու։ Աստված այդպես ստեղծեց, Աստված իր նմանությամբ ստեղծեց մեզը։ Հետավապար Աստված մեզի բարին գադարելու կամ չգադարելու պոտանցիալով ստեղծեց։ Մեջտեղ
չարություն չկա։ Միայն Փարին գա եւ մենք մեր ազատ կամքով այդ Փարին պետք է գիրարգենք եւ որ չենք գիրարգեր այնատեն մեջտեղ ու կա չար։ Չար քաղապարը գծնի։ Չեմ գիտեր ասիգա ինչպես կհնչե ցեր ականջներուն ուրեմն գլսեմ ես այն հարցումը որ ինչու համար Աստված մեզի այդ կարողությամբ ստեղծեց ինչու համար միայն մեզի չթադաբարդեց Փարին կորցելու միայն այնադեն մենք ազատության սահմաններուն մեջ չէինք լար մենք ռոբոտ կլլայինք կամ անասուն կլլայինք Աստված արդեն ռոբոտանման անաստանման փույսեր անասուններ ստեղծած բայց որպես գլուխ կորձոց իր ստեղծագործության ուսած է արարածներ ստեղծել որ իր ազատությունը ունենան կամքի ազատություն ունենան եւ Աստված հարգավ թե դեսա որ ասիգա ռիսկ մնա որ իր արարածները գրնան Փարին չկորձեն եւ Աստված այդ ռիսկը աչքի արավ որովհետեւ անոր արդյունքը տեսավ որ լավ է որովհետեւ Աստված ինքը այդ ազատությունը գաբրի հրեշտակները այդ ազատությունը գաբրին եւ գնդրեն Փարին քեցիգը ճշմարտությունը թրախտը Աստուծո հետ ըլլալ եւ սակայն այս կարելույթունը կսկսի մեր արչեվը ուրիշ թուրներ փանալ երբ որ Աթամ եւ Եվայի պատմությունը մարդիկ կգարթան իրենց միտքին մեջ անմիջապես սահարցումը գարթնա գսեմ որ ինչու Աստված Փարին եւ Չարը քիտնալու ցարը դնգեց պարտեզին մեջ եւ հետո հրաման տվավ ասկեմի ուդեք եթե ուդեք պիտի մեռնիք սկիզբան թող չդնգեր եւ մարդիկ այդ ցարենալ չեն ուդեր եթե այնքան վտանգավոր ցար մնա Ուրեմն Աստված այդ ծար եթե չդնգեր եւ եթե այդ հրամանը չդար երբեք մարդուն մեջ ազատությունը մեջտեղ չեր կար Մարդը պետք է գիտնար Փարին եւ Չարը պետք է գիտնար Աստուծո հրամանը եւ իր ազատ կամքով որոշեր Այնադեն գրնար մեծնալ Այնադեն գրնար օգտագործել իրեն դրված այդ մեծակույն քանսը մեծակույն առավելությունը ազատ անգախ ինքնավար էյություն մը ըլլալու ամեն մարդ որ ավթով գքշե անիվին արչև գնստի այդ անիվը ինչու համար շինվածը որովհետև շիդակ երթալու համար չէ երբ որ մեկ ճամփա գա անիվի պետք չունի անիվը թրված է որպես մենք երբ որ ճամփան երկուքի բաժնվի որ մեկը ընդրենք այդ կողմ կարողանալ դարձնելու համար անիվը անոր համար կա ուրեմն մեր մեջը ազատ կամքնալ մեկ ճամփայեն ընդանալու համար չստեղծվեցավ 1001 կարելիություններուն մեջ ամենեն շիդակը ամենեն ճշմարիտը ընդրելու զորությունն անիկա հետևաբար Աթամ եւ Եվան հասունցան այդ ծարով որովհետեւ այդ ծարը իրենց ընդրություն գտար կամավոր գերբով Աստծո քովը պիտի մնան թե ոչ մենք սուրբ գիրքեն գգարթանք որ ազատ կամքի այս կորձածությունը մարդոցումով չսկսավ հրեշտակային աշխարհին մեջ սկսավ ինչ եղավ չարության արմատները որ Աստված չստեղծեց մեծ համար մութ է պատմության շատ հին ժամանակներուն գերթա եւ
ըստ սուբկիրքին որոշ հատվածներուն հրեշտակապետմը քերովպեմը լուսավոր խելացի հրեշտակմը լուսիֆերը ինքը իր ազատ կամքով որպես բարի հրեշտակ ընտրեց բարին չկատարել եւ չարին սուդին զունտ տվավ եւ իր հետ միասին ուրիշ հրեշտակներն ալ իր ապստամբության մասնագից դարձուց եւ հրեշտակները ինգան աստված երրորդ երգրեն երկրորդ երգիր երկինք այսինքն մտածողության աշխարի նետեց սանոն եւ հոն իրենք գկործեն եւ երբ որ մարդը ստեղծվեցավ նաեւ իրեն արիտ դրվեցավ օծի գերբարանքով նույն ապստամբության մարդուն հրավիրելու եւ այս բոլորին աստված արդոնեց խնդրեմ լավ լսեցեք ինչու ամար աստված արդոնեց լուսիֆերին այս հրեշտակին Գրնար փճացնել ոչ թե երկրորդ երգին կնեդար կամ աշխար կամ թյուժով գրնար ոչնչացնել իր արարածներ այդպես չէ բայց ինչու համար արդոնեց կործե ինչ տեսավ անոր մեջ թանգակին այո մի զարմանալ սատանայի ապստամբության մեջ Աստված իր ծրագիրներուն համար թանգակին փամ մտեսավ, որ գրնար կործացել։ Ինչպես նկարիչը սև գույնը գրնա օգտագործել, ուրեմն այս ապստամբությունը ուզեց կործացել։ Ինչու՞։ Որովհետև Սատանան ի վերջո բոլոր մտածող եւ ազատ կամք ունեցող արարածներուն հարցնելիք հարցումը հարցուց եւ այդ հարցման պատասխանը փարացի չգրնար լավ ինչ էր այդ հարցումը աստված ստեղծեց մեզի որպես ազատ արարածներ ազատ կամք ունեցող արարածներ բայց մեզի ստեղծեց որպես ստրուկ ստիպված ենք փարին ունելու Ինչու իստիպվինք ես գուսեմ դարբեր բաներ ունել դարբեր սկացումներ ունենալ դարբեր համակարգեր ստեղծել ավելի հետաքրքրական գլա եթե ես աստծո կամքը չկատարեմ իմ կամքը կկատարեմ իմ կամքը կկատարելը ինձ դարձնե ուրիշ աստված Եվ ես կուզեմ ճաշակել անիկա։ Հետևաբար սատանայի հարցումը շատ կարևոր է մեզ համար։ Աստված իր արարածներուն, հատկապես ազատ կամքով ստեղծած մտածող արարածներուն, հրեշտակներուն եւ մարդոց, բարին գուզե իր հրամաններով, իր դիեզերական օրենքներով թե չարը։ Մենք ինչպես ավելի երջանիկ կլինենք Աստուծո ստեղծած այս դիեզերքին մեջ անոր ուզածին պես ապրելով թե մեր ուզածին պես ապրելով առանց նկատի ունենալու Աստուծո օրենքները, փնության օրենքները, դիեզերական օրենքները, փարոյական օրենքները, հոգևոր օրենքները Իմ եսիս օրենքները եթե ես տնեմ եւ ըստ այնում ապրելու սկսեմ հետևանքները ինչ որ ըլլա ես ավելի երջանիկ ըլգլամ թե ոչ հարցում այս է եւ թշպահտապար այս հարցումին պատասխանը չկա միայն անհատական պատասխանը կա այսինքն միայն թուն գրնաս պատասխանել թուն քեզի համար Լուսիֆերը այդպես պատասխանեց, մյուս հրեշտակը այդպես պատասխանեց,
Միքայելը անալ հրեշտակաբեր ան դարբեր պատասխանեց։ Ես ալ դարբեր պիտի պատասխանեմ, դու ալ դարբեր պիտի պատասխանես։ Պատասխանը ասոր փարացի պատասխանը չէ։ Գյանքի պատասխանն ասիկ։ Հետևաբար Աստված տեսավ այս կետը եւ լավ ուսուցիչը մնման, որպեսզի սորվեցնե ասիկ, որպեսզի դիեզերական տասմը ըլլա սադանայինը սավ որ վիճապանինք, ճշմարտություն մեջտե հանենք։ Կործե, թեզերը տարաչ կշը, աշխադե, Փարիին հագարակ եղած այդ քու ազատություն գոչած սպաներըդ գիրարգե, բայց որոշ ժամանակ մունիս, անհուն ժամանակներ չկա։ Երբ որ թուն քու թեզերդ մատուցանես հրեշտակներուն եւ բոլոր ազատ կամք ունեցող արարածներուն, ներարյալ մարդոց աթամի որդիներուն, ազատություն ունես փսփսալու, ազատություն ունես քաղաքարներ արտահայտելու, ազատություն ունես սուդեր խոսելու, բայց ազատություն չունես ազատ կամքերուն դիրապետելու։ Ինչպես որ ես չեմ միջամը դեր որպես Աստված անոնց ազատ կամքին, թունալ չես կրնար միջամը դեր։ Բոլոր արարածները պիտի լսեն ինչ է Փարին, ինչ է ոչ Փարին։ Բոլոր արարածները պիտի իմանան եւ պիտի ընդրեն իրենց հավիտենական կյանքին համար պիտի ընդրեն։ Իրենք պիտի որոշեն ինձ հետ մնալ գուսեն, թե քեզի հետ ուլալ գուսեն։ Իմ խոսքս կհարկեն, թե քու խոսքդ կհարկեն։ Եվ իրենց արդյունքներով այս արարածներ պետք է իմանան։ Սիրելիներ, ահա մենք այս մեծ հարցումին, սատանայով ծնունդ արած այս մեծ հարցումին պատասխանը տալու համար գտնվինք այս աշխարհ։ Աստված իրապես Փարի է եւ իմ Փարի կսկուզե, իր խոսքերը, իր հրամանները, իր ուարգած մարգարեները, Հիսուս Քրիստոս արաքյալները, սուրբերը, ասոնց սածները, ասոնց ընդրած ճամփան պետք է ընդրեմ, թե ես իմ եսիս ճամփաներն պետք է երթամ։ Ուշադիր եղեք, սատանան երբեք չսպաղվիր, որ մենք գոշտ չարությամբ սպաղվինք։ Սատանան գսե, որ թուն պետք է քեզմով սպաղվիս։ Օրվան ընթացքին ամենեն շատ կործածած փարթլա ես։ Թուն քու եսի համար պետք է փարգանաս, քու եսի համար պետք է մերցնես, քու եսի համար պետք է հայհոյես, քու եսի պետք է Աստված դարձնես։ Որովհետև ես այսպես ըրի, թունալ այդպես պետք է լաս։ Նույնիսկ հավատացյալ պիտի լաս, դակավին այդ եսի երկը պետք է հնչեցնես միշտ։ Ես։ Որովհետև Փարին ճշմարիտը եւ քեեցիկը այդպես չէ։ Իմ եսս քովը կգենա, Աստված գնստի իմ էյությանս կետրոնին, իմ էյությունս որպես տաճարը եւ իմ եսս անոր զավակն է։ Ինքն է դերը, ինքն է հեղինակը ամեն ինչի, ինքը փրկիչն է, ինքը հայրն է եւ ես անոր ծրակիրներուն որպես մեկ մասը ըլլալով քոյությունը սկրնամ շարունակել, ոչ թե ես եմ գետրոնը, դիես երկին։ Ուրեմն չարությունը այսպես առաջացավ Փարիին մեջ
ավրվածություն մը հարաճացնելով ինչ էր բարին իմ ասած կամքը սեփարը ինչ է բարին իմ եսսը բարին ինչ է բարին իմ ցանկսը իմ կարողություններս իմ սկացումներս իմ փնասներս մարմինիս եւ հոգիս փոլոր արտահայտությունները ասոնց մեջ սկսավ սադանան համոզել մեզի, որ ավրենք ասոնց, ասոնց գործածությունը եւ որ ավրվի արդեն չարությունը մեջտեղ կա։ Անոթի եմ, հաց պետք է ուտեմ, Աստված ստեղծեց անոթությունս, Աստված ստեղծեց հացը, քնական է ուտելս, բայց եթե գսեմ, որ ես անոթի եմ, այնքան անոթի եմ, որ 1 միլիոն մարդուն ուտելիք հացը պետք է ամփարեմ ես։ Հիմա ասիգա չար է։ Փարին իմ անոթության սկացումից եւ անոր փավարարելու այդ փարի սկացումին չափազանցությունն է։ Հիվանդակին երևույթն է, որ ուրիշներու իրավունքը ցերքեն գխլեմ եւ որովհետեւ ես իմ անօթությունս մարմնական եւ հոգեոր անօթությունս գշտացնելու համար ավելի ավահովս գալու համար գտիզեմ եւ Աստված գսե որ այդպես չէ դու մի դա օտես ըս հաց մեր հանավազոր դուր մեզ այսօր այսօրվան հաց դուր մեզ այսօր Փարին այս է մնացյալը չար է անոր համար է ամենքս կվախնանք մեր քորձը գործունցնելը այս կորոնա ժահրը ինչ արդյունքներ պիտի փանա մեր քուլխուն մեր քորձը պիտի ապահովենք մենք մեր դունին հաց պիտի կարողանանք բերել ինչու որովհետև որոշ մարդիկ շատ անոթի են ոչ ցերկս չարը ոչ ցերկս օգտագործող մարդուն ստեղծած ապարատները, կործիկները չարեն։ Թանագը օգտակար է եւ բարի է, եւ որ հացը գտրեմ։ Եվ որ ուրիշ մարդուն գողորթը գտրեմ, մեկենի մեկ չար մեջտեղ կա։ Սերկս բարի է, թանագը բարի է, մարդուն վիզը բարի է, չարը ուրդեղան է, Աստված ստեղծեց, չէ, ես իմ ասատ կամքս բարին չնդրելով կործացեցի և չարը մեջտեղ կա։ Ես ցերկս, թանագը, հացը պետք է բաժնեի, գեսը այդ մարդուն պետք է դայի, որ անոր վիզեն ալ այդ հացը անցնի։ Փարին այս է եւ Աստված գուզե որ մենք ազատ կամքով ընդրենք այս փարին եւ այս աշխարը մեր գոմը ընդրելու դեղն է այո դգարենք փարին ընդելու մեջ ինչու որովհետեւ մեղքին մեջ ծնանք մենք ինչպես Սալմոս 2-ն գսե մայրս մեղքի մեջ հղի մնաց ինձ ինչպես գսե Փոլոր մարդիկ խոդորեցան, փոլոր մարդիկ շեղեցին, փոլորը միասնապար մեղք կործեցին, մեկ հոգի նույնիսկ չգա բարի։ Այսպիսի աշխարհին մեջ զնանք, մեծանք, եւ այսօրվան արագին մեջ սադանան ցանեց իր որոնները։ Մանգութենեն սկսյալ, եւ անոնք մեծան մեր մեջը, մեր երկրորդ քնությունը դարձավ չարությունը։ Եվ խեջ փարիկը գգրվի գգենա։ Բայց փարք Աստծո, որ Հիսուս Քրիստոսով մենք ունինք չարին հանդեպ առավելությունը, եթե ուզենք իր արյունով գլվամես, իր Սուրբ Հոգիով գզորացնե, լույս ու գուկա մեր մեջ, եթե լույս ու գուկա խավար ու գերտա։ Ուրեմն, սիրելիներ, չարի վերապերյալ մեր գարչ բացատրությունը գուհուսամ սերմիտքին
որոշ հարցումներուն պատասխան դվածը չարեն հերուգեցեք, բայց ոչ թե չարը միշտ թուրսն է, ներսն է նաև։ Անոր համար Հիսուս կսե արդուն գեցեք և հսկեցեք և աղոթեցեք, որպեսի փորձության մեջ չինակ։ Տերորդն է ձեր բոլորի և այս չարի և փարիի պատերազմի միջև սեզի ուժտա իր գողմը ըլլալու, իր գողքին գենալու և ազատ կամքով հեսու մարգարեին ասացին պես ասելու, երբ որ իսրայելի որդիները կուզեին հեռանալ, կուզեին ապստամբել, կուզեին Եգիպտոս ետ դառնալ, հուսահատության մատնված էր հեսուն ոտքի գելլ և գսը ես և իմ ընտանիքս դերը ընդրեցինք։ Արդյունքները ինչ որալլա, մեր գողմը այսը։ Վստահ եմ, որ թունալ այսպես քու բոլոր դժգարություններով ընդհանրեց, ինձպես բարին ընդրացես, Աստված ուժ դա մեզի, Աստված չմտցնե։ Տեր օրհնեց ձեր բոլորին։